Հիմա մեր բարեփոխումների ծրագրի ամենակարևորագույն գիծնահանդիսանում ինչքան հնարավոր է տեսուչ քաղաքացի շփումը նվազագույնի հասցնել։ Որովհետև գիտենք, բոլորիս համար գաղտնիք չի, որ կոռուպցիան միշտ գոյություն ունի այնտեղ, որտեղ որ հանդիպում են մարդը մարդու հետ։ Եթե մենք կարողանանք, եւ ծրագիրը արդեն կա մշակված, անձինս տեխնիկական լուծումների, կազմակերպական կառուցվածքային լուծումների եւ դրանով պայմանավորված փոփոխությունների, վերափոխումների, կարողանանք մինիմալի հասցնել ռեսուրս ոստիկան շփումը, ես կարծում եմ կոռուպցիոն ռիսկերի ու դրսևորումների հետ կապված շատ հարցեր ինքստինքյան օբյեկտիվորեն, sense մեխանիկորեն դուրս կգան արանքից։ Իհարկե, բնավ դա չի նշանակում, որ մենք ամբողջությամբ պատասխանատվություն կվերցնենք մեր վրա, դա ասելու, բայց միանշանակ այն փաստը, որ համալիր ծրագիրը իրականացնելուց հետո մեր բարեփոխումների, դուք գիտեք, որ ճանապարհային ոստիկանության համակարգում հիմա իրավակազմակերպական ու կառուցվածքային մեծ բարեփոխումների ծրագիրը իրականացվում, դրա շրջանակներում հատկապես տեխնիկական լուծումներին տեղիք տալով, որը նախատեսվում է նաև 2015 թվականի ընթացքում, մենք կհասնենք հնարավորինս նվազագույնի։ Ես հավատում եմ դրան եւ կոչ եմ անում, որ դուք էլ հավատաք, եւ միաժամանակ, որպես եւ քաղաքացի եւ հատկապես զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ, մեր քաղաքացիների իրավագիտակցությունը նաեւ բարձրացնելու առումով կոչ անենք չգնան այդ դրդման եւ այդ, ասենք ասեմ, ճակերտավոր համաձայնության կամ ասենք փոխ համագործակցության պրոցեսին։ Ուրեմն, ինչպես եւ ճանապարհային երթևեկության կազմակերպման բոլոր հարցերը, այսինքն նաեւ արագաչափերի տեղադրումը, որը նույնպես ճանապարհային երթևեկության կազմակերպման ատրիբուտներից մեկն է հանդիսանում, ուրեմն տեղադրվում են իմ կողմից արդեն իսկ նշված եւ դրան ավելացրած մի շարք գործումներ հաշվի առնելով։ Այսինքն ես չի, որ ինքնանպատակ ինչ-որ մի տեղ տեղադրվում է այս կամ այն անձի ցանկությամբ արագաչափ, այսինքն տեսանկարանող կամ լուսանկարանող սարքերը։ Ընդհանրապես արագաչափերի հետ կապված ասեմ, որ մենք կարծում ենք, որ սա դրական տեղաշարժը մեր ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասով, որի արդյունքները արդեն իսկ մենք ունենք դրական իմաստով, որովհետև աշխարհի բոլոր քաղաքակիրթ երկրներում դա կիրառվել է եւ կիրառվում է ներկայումս էլ։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, որ թաքնված եւ այլն, ապա դրանք անհատական խնդիրներ են եւ այդ առումով ամենօրյա քաղաքապետարանի հետ աշխատանքի ընթացքում նույնիսկ մենք մի քանի գրություններ ունենք, որտեղ որ նկատել ենք այդ ծառերի թաքցնել, ոչ միայն արագաչափի հետ կապված, լուսացույցի հետ կապված, նաեւ ճանապարհային երթևեկության մյուս նշանների հետ կապված։ Իրականում ես կարող եմ տրամադրել այդ բոլոր գրությունները, երբ որ քաղաքապետարանը նաև նույնիսկ գնացել է ծայրահեղ միջոցի ծառ կտրելուն կամ ճյուղ կտրելուն, որը գիտեք այսօր Երևան քաղաքի համար ինչ խնդիր է ներկայացնում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած փողոցին կամ ինչ-որ տեղում, ապա խնդրեմ, յուրաքանչյուր քաղաքացիների ես առումով յուրաքանչյուր առաջարկություն մեր ուշադրության կենտրոնում կլինի եւ մենք պատրաստ ենք արձագանքել։ Միայն թե ցա կլինի բանավոր թե գրավոր, խնդրում եմ ներկայացնել, որտեղ հնարավոր է, որ ինչ-որ դրիմացություններ լինեն եւ մեր տեսադաշտից բացակայի, բայց անպայման ձեր արձագանքի պայմաններում, ձեր ուրեմն նկատառումների պայմաններում մենք արձագանքենք եւ ընթացքը կտանք։ Ուրեմն զոհերի նվազումը, այս եւ այս տայդեմ դրանով պայմանավորված ծանրության աշխենի նվազումը պայմանավորված է մի շարք հանգամանքներով՝ սուբյեկտիվ եւ օբյեկտիվ։ Մի քանիսը ես կփորձեմ ներկայացնել ձեզ, որոնց կապակցությամբ նույնպես մենք վերլուծությունները այս տարվա ընթացքում շարունակելու ենք։ Նախ առաջին հերթին արագության ռեժիմի կարգավորումը, տեսանկարահանող եւ հատկապես լուսանկարահանող սարքերի կիրառումը։ Տեսանկարահանող եւ լուսանկարահանող սարքերի հետ կապված, նականաբար եթե կլինեն հարցեր, ես առանձին կանդրադառնամ դրանց նշանակության դերակատարման հետ կապառումով։ Երկրորդ պատճառը մենք համարում ենք տրանսպորտային պարկի փոփոխությունը, այսինքն նախկինում համեմատության մեջ վերցած ավելի անսարք մեքենաներին փոխարինել են եկել ավելի, ասենք, եւ արժեքի տեսակետից բարձր գնի եւ նաեւ որակի տեսակետից բավարար որակի տեխնիկական առումով սարքին տրանսպորտային պարկ։ Վարորդների նկատմամբ, ասենք ասեմ, ոչ այնքան պատժողական քաղաքականությունը, որքան զսպակողական ուղղված քաղաքականության իրականացումը ճանապարհային ոստիկանության կողմից, հատկապես վերջին ժամանակահատվածներում, երբ որ մենք վերցրել ենք հնարավորինս բոլոր ճանապարհատրանսպորտային պատահարները գրանցելու
արձանագրելու քաղաքականություն։ Ճանապարհատրանսպորտային չեկի մասով, ճանապարհային երթևեկության կանոնների մասով, վարչական իրավախախտումների վերաբերյալ ես նույնպես մի փոքր կներկայացնեմ իրավիճակը և այնտեղ կտեսնենք, որ ճանապարհային ոստիկանության կողմից հիմնականում շեշտադրումը դրվում է այդ ճանապարհատրանսպորտային պատահարի ծնող անմիջական պատճառ հանդիսացող վարչական իրավախախտումների հայտնաբերմանը և ֆիքսմանը։